Նոյեմբերի 7-ին պարզ կդառնա, թե հասարակությունը որ ընկերությունների արտադրանքն ու ծառայությունն է գնահատում։ Կայանալու է տարվա լավագույն ապրանքանիշ մրցանակաբաշխությունը ամփոփված հասարակության քվեարկության հիման վրա։ Կազմակերպիչները՝ Հայաստան-Արցախ Սփյուռք համահայկական կազմակերպությունը, Բիզնես ԵՄ տեղեկատվական կենտրոնն ու Սոցիոմետր սոցիոլոգիական կենտրոնն են։ Այսօր տեղի ունեցած ասուլիսի ընթացքում կառույցների ներկայացուցիչները խոսել են մրցանակաբաշխության նախապատրաստական աշխատանքների մասին։ Նախագիծը նպատակ ունի ամրապնդել արտադրող սպառող կապը, կարևորել սպառողի դերը մասնավոր հատվածի եւ հանրային ծառայություններ մատուցողների առաջ խաղացման գործում։ Հարցումներին մասնակցել է 1600 ընտանիք լավագույնի կոչմանը, կարժանանան 50 ոլորտների ընկերություններ ու անհատներ 45 անվանակարգերում։ Կազմակերպիչները խոստանում են հասարակության կողմից ճնդունված ոչ մի ընկերություն մրցանակ չի ստանա։ Արդարության ու թափանցիկության մթնոլորտը երաշխավորվում է։ Գնահատվել է սպառողի կարծիքը, սպառողը քվեարկել է հոգուտ արտադրողի։ Այս սա կարևոր է առաջին հերթին նրանով, որ սպառող եւ արտադրող հետադարձ կապն է ապրապնդում։ Նաեւ մենք կարողանում ենք հասկանալ մեր արտադրողների մեծամասնության, մեր արտադրողներից ովքեր են նախընտրելի սպառողների կողմից։ Եթե արտադրող ունի շուկայի փոքր հատված, բայց նրա գինը մաչելի է, որակը բարձր, մենք նախընտրենք իրան, քանզի այն արտադրողը, որը մենաշնորհային դիրքեր ունի եւ թելադրում է մենաշնորհային գներ։ Երկրորդը, մենք միջլայնացնում ենք ապրանքանշանների բովանդակությունը, ներառելով այն գործարաններին, որոնք ունեն սոցիալական փաթեթ, զբաղվում են բարեգործությամբ եւ ունեն կորպորատիվ պատասխանատվություն։